Բարև ձեզ։ Արցախի անդրային հեռուստատեսության եթերում հեռուստալավն է, սիրո մասին նոր բացահայտումներով։ Ասում են սեր նստեղության նույն զգացողություններն է առաջացնում, բայց յուրաքանչյուրի մոտ դրա անկալումն ու դրսևորումը միշտ տարբեր է։ Կարծում եմ մեր նախագծի ընթացքում բազմիցս համոզվել ենք, որ սիրո մասին տեսակետները միշտ յուրօրինակ են ու տարբերվող։ Առաջարկում եմ այսօր ևս ավանդույթի համաձայն պարզենք, թե ինչ է իրականում սերը և ճիշտ է արդյոք, որ սիրո մասին խոսելը բավականին դժվար է։ Եվ այսպես, հիշեցնեմ խաղի կանոնները։ Առաջին փուլ՝ բացահայտում։ Հյուրերը պատահականության սկզբունքով ընտրում են հարցեր, որոնք միտված են բացահայտելու նրանց տեսակետը տարբեր հարցերի վերաբերյալ։ Երկրորդ փուլ՝ ճանաչում։ Խաղը շարունակելու են միայն նրանցից մեկի հետ։ Պարզենք, թե որքանով են միմյանց լավ կամ վատ ճանաչում։ Դե իսկ վերջում բլից հարցերն են լինելու։ Կարծում եմ, հետաքրքիրը դեռ առջևում է։ Եվ այսպես, իմ այսօրվա հյուրերն են Էլինան ու Մհերը։ Մհեր, 22 տարեկան, սովորել է Արմենակ Խամբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանում, իր մասին նկարագրում եմ մեկ նախադասությամբ, զինվորի կողքին, զինվորի հետ։ Էլինա, 21 տարեկան, մասնագիտության բուժքույր է, Էլինան հետաքրքրված է նաև մատնահար դարմամբ, երկուսն էլ ընտանիք ունենալը համարում են կյանքի գերագույն արժեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ։ Շնորհակալ եմ, տեսնում եմ նորություն ունեք։ Այո։ Ինչպես եք պատրաստվում, ինչպիսի զգացողություններ ունեք։ Զգացողությունները շատ բուրն են։ Հիմնականում սպասում ենք, որ աղջիկա լինելու սերը, բայց գոհ ենք։ Տղա է փաստորեն։ Հետաքրքիր է, որ գրեթե բոլոր ընտանիքներում սպասում են, որ առաջնեկը տղա է լինելու։ Ձեր տարբերակում կա խտրականություն, թե։ Խտրականություն ընդհանրապես չկա, ինչպես բոլոր հայ ընտանիքներում, այնպես էլ մեր ընտանիքում մի հատ ավանդույթ կա, որ ավելի լավ է լինում, երբ առաջինը ծնվում է տղան, քանի որ կապը հոր ու տղայի մեջ ավելի լավ է ստեղծվում։ Նույնն էլ աղջկան։ Նույնն էլ աղջկան լինում։ Արդեն ինձ թվում է, որ մայրիկի հետ կապը լավ կլինի։ Ընկերություն են անում, մայր ու աղջիկ ընկերություն։ Բնականաբար լավագույն ընկերուհիներ են դառնում։ Թող ժամանակի ընթացքում ձեր ընտանիքը համալրվի և տղայով, և աղջկանով, արդյոք համատեղելի են սերն ու հեռավորությունը։ Այո, իհարկե, հեռավորությունը ամենամեծ փորձությունն է ու դժվար է ճիշտ սպասել, բոլորը չեն, որ կարողանում են սպասել, բայց եթե սիրում ես, սպասում ես ու համատեղելի է։ Ինչպես դուք սպասեցիք։ Սպասեցին, բայց մենք մեր առջև ունեինք դրված մի կարևոր նպատակ, որի հասնելու համար մենք անցանք այդ հեռավորության փորձության միջոցով, ու ինչպես մենք բոլորս էլ դիտած կլինենք հասնացուն հյուսիսից ֆիլմը, երբ որ Երվանդը Սերոփին ասում է կոստյումն է, որ պիտի զարդարի քեզ, մեր պարագայում էլ հեռավորությունը չփորձես բաժանել մեզ։ Այլ ընդհակառակը, հեռավորությունը զարդարեց ձեզ երևի, նոր գույներ տվեց ձեր սիրուն։ Կարծում եմ դժվարություններ այնուամենայնիվ եղել են։ Դժվարություններ։ Եվ ինչպիսի դժվարությունների առջև եք կանգնում հարաբերություններ կազմելիս։ Դժվարությունները լինում են տարբեր, հենց հեռավորությունը իմ համար ամենամեծ դժվարությունն էր, որտեղ մենք շատ ուշուշ ենք իրար տեսնում ու կարոտից կարոտն էր շատ մեծ դժվարություն ու մենք հաղթահարեցինք։ Ինչպես կսահմանեք սերը։ Սերը մեր համար կոնկրետ սահմանում չունի, բայց մի փոքրիկ դրվագ ներկայացնեմ մեր ընտանյական կյանքից, մեր մոտ մի հատ ավանդույթ ունենք ստեղծած, երբ որ ընտանիքից մեկը դրսում է լինում, մյուսը անպայման պետք է պատշգամբում լինի ու սպասի մյուսի գալուն, ու այդ ամեն ինչը երևի վերա սահմանելու, թե ինչ ասերը։ Հիանալի է։ Ոչ թե որոշված է, որ պիտի անենք, այլ մենք անընդհատ սպասում ենք միմյանց, ու այդ կարոտը
միշտ մոտիկացնում է մեզ։ Հիանալի է, այսինքն ինչքան էլ ամուսինը ուժ գատուն, միևնույն է դուք Էլինա սպասելու եք, հիանալի է, լավ օրինակ է նաև, առաջարկում եմ վերցնեք պատահական հարցաթերթիկը, ով է վերցնում։ Ինչով կփոխայինեիք, սիրում եմ քեզ արտահայտությունը և որն է սիրո դրսևորման լավագույն տարբերակը ըստ ձեզ։ Ճիշտ ասած, ես սիրում եմ այս հարցը, միշտ սպասում եմ, որ յուրաքանչյուր զույգ հենց այս հարցաթերթիկն է վերցնելու, որովհետև ամեն անգամ սիրո խոստովանություն է լինում և… Սիրո դրսևորման լավագույն տարբերակը արդեն օրինակ բերեցի, իսկ սիրում եմ քեզ արտահայտությանը, ես փոխարինում եմ այս արտահայտությունը, որ ես առանց քեզ իմ կյանքը չեմ պատկերացնում։ Ինչ լավ է ասված, իդեպ ասում են, որ մարդիկ կարողանում են առանց իրար ապրել, այստեղ հարց է ծագում, ուզում են, թե չեն ուզում։ Պաստոր, ինչ եք ուզում։ Չեմ ուզում։ Հիանալի է հարցաթերթիկը։ Սոցիալական ցանցեր, անվերջ լայքեր, հաղորդագրություններ, մեկնաբանություններ, առօրեական երևույթ, թե խանդի պատճառ։ Խանդ լինում է, ճիշտ է, ես շատ խանդուտ եմ իրականում, բայց սովորական լայքերից կարող է չխանդեմ, այլ SMS-ներից կարող է։ Իսկ հաճախ են լինում նման հաղորդագրություններ։ Չէ, ես ինքս ինձ դուր չեմ տալիս։ Իմ շրջապատում բոլորն էլ գիտեն, եթե այդպիսի հաղորդագրություններ է լինեն, ուրեմն հաստատ ընկերներից մեկն է ինչ-որ կատակով փորձում է։ Շատ լավ, հուսով եմ չեք էլ ունենա, վերցրեք հարցաթերթիկը։ Մեղրամցի լավագույն տարբերակը ըստ ձեզ։ Դե բնականաբար պետք է լինենք մենք երկուսով մենակ, սակայն մեր մեղրամիսը այդպես էլ չստացվեց հիվանդության պատճառով, ամեն ինչ կազմակերպել էին, բայց առողջության խնդիրներից ելնելով չստացվեց, բայց պլանավորելու բաներ դեր շատ ունենք, հիմնականը սպասում ենք բալիկից ընվելուց հետո, երեքով արդեն ուշ թե մեղրամիս կլինի, այլ կհանգստանանք ինչ-որ մի տեղ։ Հիանալի է հարցաթերթիկը։ Երևույթի ժամանակ ձեր կողակիցը մեկ ուրիշին է բարի հարավիրում, ինչ է դա և ինչպեսին կլինի ձեր քայլերը։ Ձեր ամբողջ հարցերը պտտվում են խանդի շուրջը։ Քանի որ ասացի, որ ես շատ խանդոտ եմ, ես ճիշտ ասած իրանից չեմ սպասում, որ կարող է երեկույթի ժամանակ իմ ներկայությամբ ինչ-որ մեկին կհրավիրի բարի։ Ընդհանրապես չեմ պատվիրացնում, ես ինչպես կարող այդ ամեն ինչին վերաբերվեմ, բայց իրանից էլ չեմ սպասում։ Հասկացաք, դե հարցաթերթիկը վերցրեք։ Ինչ անել կոնֆլիկտից հետո, որտեղ դուք մեղավոր եք։ Տղամարդիկ ասում են երբեք մեղավոր չեն լինում։ Եթե ընտանիք ենք, ուրեմն կոնֆլիկտներ միշտ էլ կարող են լինել ու այդ ամեն ինչը հաղթարելու համար ուղղակի ամենակարևոր քայլը այն կլինի, եթե այդ պատասխանատու պահին մեզնից ինչ-որ մեկը մի քայլ հետ կատարի ու հանդուրժողականություն ցույց տա, ու հիմնականում եթե ես լինեմ, ես կանեմ այդ ամեն ինչը։ Եթե լինան, բնականաբար։ Բնականաբար, եթե պահը ասունանում է, ու եթե ես էլ սխալ լինեմ կամ ինքը սխալ լինի, եթե հասկանում եմ, որ ինչ-որ մի վեճ պիտի ստեղծվի, ուրեմն ես հետ քայլը կանեմ մեր ընտանիքը փրկելու, պահելու։ Շատ լավ, վերցրեք ևս մեկ հարցաթերթիկ, հետո անցնենք հաջորդ փուլին։ Նրա որ առարկը երբեք չեք ների, ինչու։
Կրկին թեման նույնն է, լրիվ պատահականություն։ Ճիշտն ասած, ես ընտրում եմ ներելու տարբերակը, ինչ էլ որ լինի։ Ճիշտ է, դժվար է լինում, բայց ես ներում եմ։ Հիանալի է։ Ամեն ինչում սերը հաղթող է դուրս գալիս։ Եվ հիանալի սահմանում սերը միշտ հաղթում է, ով է գնում երաժշտություն լսելու։ Մինչ Էլինան վայելում է երաժշտություն, խաղը շարունակում է միայն Մհերի հետ։ Մհերան, ընդհատ խոսում ենք Էլինայի խանդոտ խառնվածքից, դուք ինչպիսին եք։ Ընդուրժող ավելի շատ, եթե ընտանիքում երկու հոգի խանդող լինեն, ուղղակի այդ ընտանիքը ժամանակի ընթացքում շատ վատ կլինի երևի։ Լավ եք ճանաչում ձեր կնոջը։ Պարզենք։ Հայտնիներից ում հետ կցանկանար նախաճաշել։ Հայտնիներից չեմ կարծում, որ ինչ-որ մեկի հետ նա կնախաճաշի, ինձնից բացի։ Օհ, հայտնին ես եմ։ Ինչպիսի ինքնավստահություն սիրելի սպորտաձևը։ Նրա թեթև ատլետիկա։ Ինչի համար երբեք չի ափսոսա։ Երևի ուղղակի կարճ պատասխան եմ, ինձ ընտրելու համար։ Վայր, որտեղ հաճախ է լինում։ Հիմնականում տանն է անցկացնում իր ժամանակը։ Առաջնեկը աղջիկ, թե տղա։ Միանշանակ տղա։ Զբոսանք քաղաքի կենտրոնում, թե քաղաքից դուրս։ Քաղաքից դուրս։ Ինչից ալերգիա ունի։ Լոլիկից։ Եկել, եթե չեմ սխալվում։ Նարինջից։ Բանջարեղենի տեսակներից ամենասիրելին։ Բանջարեղենի լոբին։ Կարմիր թե սև բարձրակրունկներ։ Բարձրակրունկ չի հագնում, բայց ինձ թվում է երևի կարմիր գույնը։ Գնալ գեղեցկության սրահ, թե գումարը տնտեսել։ Շատ հարցերում ինքը տնտեսումներով զբաղվում է, բայց ինչ վերաբերվում է իր խնամքին, ես նրան միշտ տիպում եմ, որ չէ, պետք է ամեն դեպքում դիմել լավին, լավագույնին։ Փաստորեն գնալ գեղեցկության սրահ։ Շատ լավ, առաջարկում եմ Էլինան միանային, ծանցնենք հաջորդ փուլին։ Էլինա, յուրաքանչյուր կնոջ կյանքում շատ կարևոր փուլ է հղիության ընթացքը։ Որևէ մի բան ձեր բնավորությունում փոխվել է։ Այո, ես շատ պահանջկոտ եմ դառել։ Ճիշտ է, առաջ այդպես չէի, մի քիչ հանգիստ էի ավելի, բայց հիմա երբ որ ինչ-որ մի բան ուզում եմ, ես անպայման պետք է այդ բանը ունենամ։ Ու այդ շորերի հետ չի կապված, ուտելիքների հետ չի կապված, իրերի հետ է կապված։ Փոքրիկն է պահանջում երևի։ Սովորաբար աղջիկները ուտելու հանդեպ են տենց մեծ ցանկություն ունեն, բայց իմ մոտ լրիվ հակառակն է։ Լավ եք ճանաչում ձեր ամուսնուն։ Այո, պարզենք։ Եկեք պարզենք։ Երազանք, որն արդեն իրականություն է։ Ընտանիք։ Սիրելի աղցանը։ Ամառային։ Երբ էր առաջին անգամ հանդիպել ձեզ։ Առաջին անգամ 2019 թվականին։ Ինչ նշանակություն ունի նրա անունը։ Մհեր անունը ինչ նշանակություն ունի։ Երբևէ չեք ուսում նա սիրել։ Չէ։ Առհասարակ աղջիկները սիրում են նման բաներ փորփրել, համեմատել։ Մի անգամ փորձել եմ, բայց չեմ հիշում։ Ճիշտ է, փորձել եմ, ասել իններ եմ փորձել, բայց չեմ հիշում։ Չգիտեք։ Չէ։ Մեքենայի սիրելի մագնիշը։ Ինքը հիմնականում նախ ընտրում անենց մեքենա, որ գնա աշխատանքի ու գա տուն, դրա համար
Էական չէ։ Էական չէ, հա։ Հագուստ, որը երբեք չի հագնի։ Երևի շատ կլասիկի մեջ հիմնականում հագնում ախառը սպորտային, բայց երևի ավելի կլասիկ չի հագնի։ Ինչքան է կազմում նրա հասակը։ Բոյը։ Էլի չի լիշում։ Երբևէ չեք հետաքրքրվել։ Ինչին է առաջինը ուշադրություն դարձնում հակառակ սեռի ներկայացուցիչի մոտ։ Հիմնականում այդպես ուշադրություն չի դարձնում այն աղջիկներին, բայց եթե շատ վուլկար լինի, ինձ թվում է բոլորն էլ ուշադրություն կդարձնեն։ Համարձակ է թե ինքնավստահ։ Չէ, համարձակ ավելի շատ։ Ու սիրելի քաղաքը։ Սիրելի քաղաք չկա, որ ասեմ, ինքը այդ քաղաքը սիրում է, բայց միշտ նախընտրում է, որ մեր քաղաքում ապրի, Ստեփանակերտում ապրի, որտեղ այստեղից ավելի լավ տեղ ինձ թվում է չկա։ Համամիտ եմ, առաջարկում եմ մհերը միանալ մեզ, անցնենք հաջորդ փուլին։ Այժմ ժամանակն է պատասխանելու բլից հարցերին։ Եթե նկարագրությունը համապատասխանում է աղջկան, բարձրացնում եք վարդագույն վահանակը, եթե տղային՝ փիրուզագույնը։ Այս փուլը ձեզնից պահանջում է անկեղծություն և արագություն։ Պատրաստ եք։ Սկսենք։ Առաջարկում եմ չզինվել։ Ձեզնից ով է ավելի մոռացկոտ։ Ձեզնից ով տանել չի կարողանում, երբ իրեն մերժում են։ Կարծում եմ բոլորը, ում ձեռագիրն է ավելի գեղեցիկ։ Ով չի սիրում սարսափ ֆիլմ դիտել։ Ով է պատրաստ համարձակ քայլերի։ Ով է արթնանում առանց զարթուցիչի։ Ով է խառնվածքով ավելի խանդոտ։ Բնականաբար, ձեզնից ով է այսօր շուտ արթնացել։ Ով է նախորոք պլանավորում իր օրը։ Իսկ ով է ավելի շատ սիրում։ Եկեք հենց այս դրական նոտայի վրա էլ ամփոփենք մեր զրույցը և ինչ խորհուրդ կտաք բոլոր նրանց, ովքեր դեռ ընկերության փուլում են։ Խորհուրդ կտամ այն զույգերին, որոնք դեռ ընկերության փուլում են, առաջի հերթին իրար լսեն, հարգեն, ընդունեն միմյանց ասած բառերը, ինձ առավելությունները ու թերությունները, ու թող չմոռանան, որ չեն սիրում ու սիրահարվում առաջի ու երկրորդ անգամից, ու չեն բաժանվում առաջի ու երկրորդ կռիվներից հետո։ Համեր աշխություն եք պաստորեն խորուրդ տալիս։ Կարևորը այդ ներելն է, բոլորը չեն կարողանում ներել, բայց ամենակարևորը հարաբերությունների մեջ այդ ներելն է, քանի որ մարդիկ միասին են մնում ոչ թե այն պատճառով, որ մոռանում են սխալները, այլ որ ներում են։ Հաճելի էր ծանոթանալ ու զրուցել ձեզ հետ, շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերս։ Շնորհակալություն։ Տեղեկացնեմ, որ մեր նկարահանումները տեղի են ունենում Ritz Bar ռեստորանում։ Եկեք այստեղ վայելելու ձեր սիրառատ երեկոները։ Սիրեք ու սիրվեք։